Շարունակվում է Իրան-Ադրբեջան դիվանագիտական պատերազմը Գորիս-Կապան ճանապարհին իրանական բեռնափոխադրումների համար ստեղծված մաքսային ծուղակի շուրջ։ Իրանի արտգործնախարարն է հեռախոսով խոսել ադրբեջանցի գործընկերոջ հետ, Աբդուլլահյանը շեշտել է, որ Սյունիքում պետք է հստակ քայլեր ձեռնարկվեն իրանական բեռնատարների տարածման խնդիրները լուծելու համար։ Ադրբեջանի արտգործնախարարն առաջարկել է, որ երկու երկրների մաքսային ծառայողները բանակցություններ սկսեն։ Բայրամովը ընդգծել է, որ Ադրբեջան հետամուտ է Գորիս-Կապան ճանապարհից ձերբակալված իրանցի երկու վարորդների ազատ արձակմանը։